Հրապարակը գրում է. իշխանական շրջանակներից ստացած տեղեկությունների համաձայն հունիսի 7-ի ընտրություններում առանձնակի կարևոր է հետևել ընտրողների, այսպես կոչված լրացուցիչ ցուցակներին։ Հայաստանի ընտրողների լրացուցիչ ցուցակներում սովորաբար ընդգրկվում են այն քաղաքացիները, որոնք հիմնականում ընտրացուցակում չկան, բայց ընտրության օրը կամ դրանից առաջ ստացել են ընտրելու իրավունք տվյալ տեղամասում։ Օրինակ, ովքեր ընտրություններից առաջ գրանցվել են նոր հասցեում, զինծառայողները, կալանավայրում գտնվողները, ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիները, ընտրության օրվա դրությամբ հաշվառման կամ տվյալների փոփոխության պատճառով հիմնական ցուցակում չընդգրկված անձինք, դատարանի որոշմամբ ընտրելու իրավունքը վերականգնած քաղաքացիները եւ այլք։ Լրացուցիչ ցուցակները կազմվում են օրենքով սահմանված կարգով եւ հրապարակվում են ընտրատեղամասերում, հիմնական ցուցակից առանձին։ Սակայն բանն այն է, որ դրանց նկատմամբ վերահսկողություն սահմանելը, պարզելը արդյոք յուրաքանչյուր ընդգրկման հիմքն օրինական է, թե հատուկ մարդկանց են գրանցում տարբեր տեղամասերի լրացուցիչ ցուցակներում, որ հավելյալ ձայներ ապահովեն։ Արդյոք մի տեղամասում լրացուցիչ ցուցակով ընտրությանը մասնակցած անձը մեկ այլ տեղամասում էլ չի քվեարկել։ Իդեպ խոսակցություններ կային, որ այս մեխանիզմը կիրառվել է վաղարշապատի ընտրությունների ժամանակ, երբ լրացուցիչ ցուցակներով տասնյակ մարդիկ են քվեարկել, սակայն այս փաստը պատշաճ ուշադրության չարժանացավ ընդդիմության կողմից։ Փաստը գրում է, որքան էլ ՔՊԱ-ականները փորձում են ցույց տալ, թե Նիկոլ Փաշինյանի նախընտրական հավաքները մարդաշատ են, անզեն աչքով էլ նկատելի է, որ նախ այդպես չէ, ապա եւ եղածների մեծամասնությունը բերովիններն են, իսկ ինքնակամ եկածներին կարելի է մատների վրա հաշվել։ Օրինակ, շաբաթ օրը թերթի թղթակից ականատես է եղել, որ քանաքեռում տեղի ունեցած հավաքին հազիվ մի 100 մարդ է մասնակցել, գերակշիռ մեծամասնությունը Փաշինյանի հետ եկածները կամ պետական կառույցներից բերվածները։ Եվ ընդհանրապես բոլոր հանդիպումների ժամանակ ակտիվ կիրառվում է վարչական ռեսուրսը, ինչի բազմաթիվ օրինակներ կան ԶԼՄ-ներում։ Անխտիր բոլոր պետական գերատեսչություններին տրված է հանձնարարական ապահովել որոշակի մարդաքանակ։ Ավելին, այդ ամենը կազմակերպվում է նախօրոք կազմված ցուցակներով, որոնցով խմբերի պատասխանատուները իրականացնում են ներկայացական։ Այս կամ այն հանդիպման վայրում նույնիսկ յուրաքանչյուր խմբի կանգնելու կոնկրետ տեղն է նախապես որոշված։ Ու այս ամենը այնպիսի կազմակերպված ռելսերի վրա է դրված եւ ՔՊ քարոզարշավի կազմակերպիչներն այնքան վստահ են, որ ցանկացած հարթակ կլցնեն այդ մեխանիզմով, որ հավաքներին ինքնակամ այսպես կոչված օրգանիկ եկած մարդկանց կարիքը չունեն։ Ավելին, նրանց ձեռք էլ չի տալիս, որ պատահական քաղաքացիներ մասնակցեն, քանզի փորձը ցույց է տալիս, որ նույնիսկ նման մի քանի մարդու ներկայությունն ինքնին խնդիրներ է ստեղծում Փաշինյանի համար։ Այդ մարդիկ ամենուր ի ցույց են դնում վերջինիս մերժվածությունը։ Այդ պատճառով էլ հիմա ամեն ինչ արվում է ընդհանրապես պատահականների ներկայությունն իսպառ բացառելու։ Երեկվա դրվագը, երբ Փաշինյանի համար սև սիրտ բերած զոհվածի մորը նույնիսկ թույլ չտվեցին մոտենալ նրան, դրա վառ վկայությունն է։ Հրապարակի տեղեկություններով զինված ուժերում սկսվել է բացահայտ քարոզչություն գործող իշխանության օգտին։ Քարոզչական առաքյալներ են նշանակվել զորամասերի հրամանատարները կամ այդ պարտականությունը կատարող զինվորականները, որոնք հատկապես վերջին օրերին զորքի հետ դաստիարակչական լուսավորչական աշխատանքներ են տանում։ Նախ երկարաշունչ ճառեր են ասում զորքի առաջ, թե հունիսի 7-ի ընտրություններին պարտավոր են ընտրել այն ուժին, որին արժանի են համարում։ Իսկ վերջում հարկ են համարում զորքին պարտադրել իրենց հեղինակավոր կարծիքը, որ դիցուկ ինքը հրամանատարը անձամբ ընտրելու է այս իշխանությանը Նիկոլ Փաշինյանին, քանի որ նրանց է համարում արժանի, քանի որ նրանք են բանակի համար այսինչ այնինչ բանն արել։ Ավելի քան 200 զինվորականի են վերջին ամիսներին հանել զինված ուժերից, հետախուզական աշխատանքների արդյունքում բացահայտելով, որ նրանք ոչ իշխանական հայացքներ ունեն։ Նրանց անսպասելիորեն հայտնել են, թե նպատակահարմար չեն գտնում, որ ծառայությունը շարունակեն։ Այս մթնոլորտում դժվար է պատկերացնել մի զինվորականի, որը ղեկավարության կամքին հակառակ կգնա։ Հրապարակը գրում է. Նիկոլ Փաշինյանը հանգստացրել է թիմին, թե հունիսի 8-ից կավարտվի ռուսական կոշտ վերաբերմունքն իրենց իշխանության նկատմամբ, եւ թե դա իբր պայմանավորված է Հայաստանի ընդդիմության աջակցությամբ։ Բանն այն է, որ ՔՊ-ում ոմանք քաջ գիտակցում են, որ եթե ռուսական սահմանափակումները երկար շարունակվեն, Հայաստանի տնտեսությունը պայթելու է, դրանից բխող լուրջ հետևանքներով։ Դա է պատճառը, որ Փաշինյանը փորձում է հանգստացնել նրանց։ Ուղղակի քանի որ ՔՊ-ում մեկ մարդու իշխանություն է եւ դիկտատուրա, ոչ ոք չի համարձակվում Փաշինյանին խորհուրդ տալ, միջոցներ ձեռնարկել, փորձել շտկել իրավիճակը։ Փաշինյանի հանգստացնող թերապիան, սակայն ոչ բոլորն են արժանահավատ համարում։ Կարծում են, որ սա նրա հերթական ավանտյուրան է եւ պարտությունը հաղթանակ ներկայացնելու իր ոճը։ Փաստը գրում է. իրական հարցումների արդյունքներով Փաշինյանն ու իր իշխանությունը ոչ մի կերպ չեն մոտենում վերարտադրվելու համար անհրաժեշտ ցուցանիշին։ Էլ ավելին, նրանք շատ հեռու են դրանից։ Պարզ ասած, Փաշինյանն առավելագույնը կարող է հաջորդ ազգային ժողովում ընդդիմադիր խմբակցության ղեկավարի պաշտոնի հավակնել։
Փոխարենը հիմնական ընդդիմադիր ուժերը ուժեղ Հայաստան, Հայաստան դաշինք եւ ԲՀԿ նոր իշխանություն ձևավորելու շատ իրական հնարավորություն ունեն։ Ավելին կան տեղեկություններ, որ ոչ միայն 3 խոշոր ուժերը ձևավորում են իշխանություն, այլև անցողիկ շեմը կարող է հաղթահարել եւս 2-3 ուժ։ Այս ամենի մեջ արդեն անկախ բոլոր հարցումներից առանցքայինը տրամադրությունն է, կոնկրետ քվեարկությանը ակտիվ մասնակցելու տրամադրվածությունը, որը բարձր է, իսկ դա ամենից կարևորն է ու կարող է վճռորոշ նշանակություն ունենալ։ Ժողովուրդը գրում է. հունիսի 7-ի ընտրություններին ընդառաջ Նիկոլ Փաշինյանի քարոզարշավի ամենաուշագրավ առանձնահատկություններից մեկը գրեթե անընդհատ ուղիղ եթերներն էին։ Վարչապետը մայիսի սկզբից հանրային հանդիպումների, շրջայցերի եւ նախընտրական միջոցառումների ժամանակ մշտապես երևում էր կրծքին ամրացված բարձրախոսով, որի միջոցով սոցիալական հարթակներում ուղիղ հեռարձակումներ էր իրականացնում։ Թերթը հետաքրքիր փոփոխություն է նկատել։ Վերջին 5 օրերին Փաշինյանը հանրային միջոցառումների ժամանակ այլևս չի երևում կրծքին ամրացված ուղիղ եթերի բարձրախոսով։ Վերջին անգամ կրծքի բարձրախոսը տեսանելի է եղել շուրջ 5 օր առաջ, որից հետո վարչապետը կարծես հրաժարվել է քարոզարշավի այդ ձևաչափից։